Այս թիմը եւս շատ ամուր է, շատ հստակ խաղային ձեռագիր ունի ու խնդիրներ է ստեղծում շատ մրցակիցների համար, դա արդեն տեսել ենք եւ դա դրսեւորվել է բազմից։ Ցավոք այս խաղի նվանը մի փոքր վատ դրամատրությամբ է մոտենում, որովհետեւ օրեր առաջ թիմը դուրս մնաց Ֆաստեքս Հայաստանի գավաթում է նախորդ խաղում հեռացված Իբրահիմ Յահայան։ Փոխանցումը կատարված է արված եւ վտանգավոր էր այստեղ Ալան Տատայևը, ձախ եզրից խաղում է Վասպուրակ Մինասյանը, որը որպես լատերալ է գործում, հիմա հայտնվել է Տուգանային հրապարակում, վտանգավոր է եւ հենց Մինասյանն էլ բացում է խաղի հաշիվը 1-0, շատ հեշտ թույլ տվեցին Վանին ձեռնարկել այս առաջխաղացումը, ճեղքել, հասնել Տուգանային հրապարակ եւ հետո էլ եզրափակել որևէ դիմադրություն այս գրոհի որևէ հատվածում չեղավ։ Ահա տեսեք, շատ հանգիստ կարողացավ շրջանցել պաշտպաններին, Սանի Բուհարին, փոխանցում կատարել, իսկ այստեղ էլ Վասպուրակ Մինասյանին որոշումը մի փոքր երկար պահել, ապա հնարավոր է արդեն սխալներ էլ սկսվել Վանի պաշտպանությունում։ Եթե ամեն 5 րոպեն մեկ մի այսպիսի գրոհ, ապա դա հեշտ է դունել, դիմավորել, պաշտպանվել, բայց եթե կարողանան նման ճնշումը ապավել Լեռնային Արցախը, ապա մի գուցե դա իր օգուտը տա այստեղ կրկին։ Կարմիր քարտ ում Վանի ֆուտբոլիստին, Գևորգ Նաջարյանին, կարմիր քարտ, թե ինչու դժվարանում եմ ասել, հիմա կտեսնենք կրկնապատկերը, այն որ կարմիր քարտ է լինելու այս խաղում, կարծես վաղուց էինք զգացել, Պալասյոն նույնպես ստանում է քարտ, բայց դեղին քարտ, եւ արդյոք կլինի մի կրկնապատկեր, որ հստակ պատասխան կտա, թե ինչ տեղի ունեցավ։ Չորս-չորս մեկ մարտավարությամբ է խաղալու Վանը, եթե ճիշտ հասկացա, արդեն 10 ֆուտբոլիստով եւ Գևորգ Նաջարյանը կարմիր քարտ, կփորձենք հասկանալ ընդմիշմանը գոնե ինչ տեղի ունեցավ այնտեղ։ Ահա պաշտպաններից մեկին, եւ իհարկե խաղի հաշիվն էլ չմոռանանք, եւս մեկ շատ կարեւոր տեղեկատվություն առաջին խաղակեսից հետո հաշվի մեջ արջել, իսկ դա առայժմ չկա։ Փոխանցում կարված եւ հիմա խաղից դուրս վիճակ կլինի այստեղ, այո, այդպես էլ կա, նույնիսկ չի սպասում գրոհի ավարտին եւ միանգամից սուլում է Աշոտ Ղալթախչյանը, 10 ֆուտբոլիստով, այստեղ պաստորեն Գրիցենկոն եւս դեղին քարտ ստացավ ժամանակ ձգելու համար, ինչ է այստեղ կանոնների խախտում հարձակվող թիմի ֆուտբոլիստի կողմից, Ամլետ Ասոյանի նկատմամբ, ով հսկայական ծավալի աշխատանք կատարեց այսօր անկախ ամեն ինչից, անձնվիրաբար է գործում այս ֆուտբոլիստը։ Եվ կարմիր քարտ Արտաշես Ադամյանին, առաջին խաղակեսում բավականին վաղ դեղի 32 խաղում հիմա ստացվում է, որ մրցաշրջանի կեսին արդեն 7 հաղթանակ է տարել, սա հիանալի ցույց է տալիս։ Եվ երկրորդն է հայտնվում դարպասում ու այդ հաղթանակը ամրագրվում է, տեսնենք թե ինչպես դա տեղի ունեցավ։ Այդքան պայքար է Լեռնային Արցախը հաշիվը հավասարեցնելու համար, բայց ահա այսպես
Edgar Movsesyan, եթե ճիշտ նկատեցի, վերջին հպումը կատարեց Սիլվիո Գուտիերեսն էր փոխանցման հեղինակը եւ Edgar Movsesyan 2-0. Movsesyan-ը իր 8-րդ գնդակն է խփում այս մրցաշրջանում. Շատ նման էին երկու գոլերը Վանի, մեկ գոլը, հենց առաջին գոլը կարծում եմ արդեն կանխորոշեց ամբողջ հանդիպան ընթացքը եւ Վանին հերթական 3 միավորը վաստակեց. 2-0 հանդիպումը ավարտված է, Վանը վաստակում է